ուղակի ուղակի սպառնալիքների այսօր դարձյալ սոտ քուրբրակոցներ են եւ տեղեկացանք որ ակարի կամուրջն է փակվել ի՞նչ դիտարկումներ ունեք այս համատեքստում արդյոք սա այն ճանապարհն է որով պետք է գնա Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանը ըստ էության Կորնիձորի հատվածից հակել է ճանապարհային հատվածը եւ իրականացնում է ըսկի ճանցակային կետի աշխատանքներ Սա Ադրբեջանի նախագահի այն սպառնալիքն է, որոնք դեռևս 1-1.5 տարի առաջ ընչում էր, սակայն այս փուլում դա իրականացվում է, ընդ որում դա իրականացվում է Հայաստանի այդ սահմանագծից բավականին մոտ տարածության վրա, դրանից մոտ 60-70 մետրի վրա գտնվում է ռուսական համապատասխան հենակետը, Եվ կարելի ասել, որ ադրբեջանցիները այդ գործողությունը սկսելուց նաև որոշակի շրջապակման մեջ են վերցրել նաև ռուսական հենակետը։ Տեղում հիմնական գործողությունները իրականացնում է ադրբեջանի ներքին զորքերը, փորձելով ցույց տալ, որ դա իրենց ներքին խնդիրն է և իրենք դրա շրջանակներում են դրա տրամաբանության ներքին իրականացնում։ Ուրեմն գլխավոր հարցը թե ինչ հետևանքներ է դա հանգեցնելու։ Ադրբեջանը փորձում է ստեղծել իրավիճակ, որի պայմաններում առանց ուժի կիրառման Արցախը հաստատի կհայատափվի, որովհետև այդ հանցակետի առկայությունը նշանակում է, որ Հայաստանից Արցախ եւ հակառակ ուղղություններով ուղևորափոխադրումները, բեռնափոխադրումները ամբողջությամբ տեղափոխվում են Ադրբեջանի վերահսկողության դաշտ, սկսած ազնագրային ռեժիմից վերջացած բերի ուղեբերի ստուգումներ։ Եթե հաշվի առնենք նաև այն հանգամանքը, որ Ադրբեջանը նաև հետախուզման բավականին մեծ ցուցակ ունի, դրա մեջ մտնում են ինչպես հայտնի զինվորականներ, շարժման ակնքում գտնվող մարդիկ, այլ նաև բոլոր այն ծառայողները, որոնք վերջին 3 տասնամյակում Հայաստանի եւ Արցախի զինված ուժերում ծառայություն են կրել, ապա հասկանալի է, որ այդ ցուցակի ներկայությունը եւ անձնագրային ռեժիմի անցկացումը ինչ ցանր հետևանքներ կարող է առաջացնել տեղում։ Նաև ավելացնեմ, որ այս պահին խոչընդոտվում է, այսինքն ամբողջությամբ սահմանափակվում է Արմի Խաչի եւ ռուսական խաղապաների միջոցով հումանիտար բնույթի ապրանքներ տեղափոխումը Արցախ։ Եվ եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ առանց այդ սննդի եւ առաջին անհրաժեշտության ապրանքատեսակների բավականին մեծ դեֆիցիտ կար, ապա այս պայմաններում իրավիճակը ծայրահեղձան է։ Ինչ պիտի անի Հայաստանի կառավարությունը, Հայաստանի իշխանությունը, հաշվի առնելով, որ նոր ցեղասպանության վտանգի առջև է այս ժողովուրդը Արցախում։ Հայաստանի այն իշխանությունը, որը հայտարարում է, որ Արցախի անվտանգության երաշխավոր լինելու գործառույթը կամ առաքելությունը իրենից դուրս է, այս պայմաններում Հայաստանի իշխանությունից որևէ քայլ սպասելը, կարծում եմ, բավականին լավատեսական քայլ կդիտվի, բայց պետք է հաշվի առնենք հանգամանքը, որ Հայաստանը նոյեմբերին եռակողմ հայտարարության կողմ է, որին կողմ են Ադրբեջանը եւ Ռուսաստանը, եւ այդ պարտավորությունները պահոնակում են փոխադարձություն, եւ բնական է, որ Հայաստանը այստեղ աշխատանքի բավականին մեծ ծավալ եւ բեռ ունի։ Սրան գումարենք այն հանգամանքը, որ Լաչինի միջազգի պատան հետ կապված եղել է նաեւ միջազգային արբիտրաժային դատանի որոշումներ, որոնք պաշար ձևով դիվանագիտական արտաքին քաղաքական ուղղությամբ պաշար ձևով չի օգտագործվել, եւ Ադրբեջանը օգտվելով իրավիճակից փաստացի գնացել է այս իրավիճակի առավել սրմանը։ Սահմանին զոհում ունենք Գեղարքունիքի ուղղությամբ, այս առումով ինչ կարող եք ասել։ Ադրբեջանը փորձելու է ճնշումները բոլոր ուղղություններով զարգացնել, ընդ որում հաշվի առեք, որ հիմնականում Ադրբեջանը փորձում է աշխատել այն ուղղություններով, որոնք 2020 թվականի նոյեմբերինից հետո են ձևավորվել որպես նոր բնագծեր, եւ այդտեղ փորձում է անդադ խոցելի տեղեր գտնել։ Դրանք մեր հենակետերի դիրքերն են, դրանք հենակետից հենակետ ընկած ճանապարհներն են, այն թիկունքային նաեւ հանգույցներ են, որոնք ամիջական կապ ունեն առաջնագծի ենթակառուցվածքների հետ, եւ Ադրբեջանը անդադ փորձելու է սրա միջոցով եւ վնաս հասցնել, եւ անդադ վախի մթնոլորտում պահել, եւ Հայաստանին, եւ Արցախին։
Շնորհակալություն։